Мец Британия, Австралия, Бельгия, Нидерландныш, Хорватия, Чехия, Эстония, Легастан, Унастан, Вьетнам. Երկրներ, որտեղ մուտքը գործել աշխարհի հետ քրքիր և դիտարժան շոուներից մեկը։ Եվս մեկ ձևաչափ, որ կյանքի է կոչել բրիտանական հեռարձակման կորպորացիան, աշխարհահռչակ BBC հեռուստաընկերությունը։ Շոու, որի կիզակետում հայտնվել են աշխարհի հայտնի դեմքերը։ Այսօր այդ հանրաճանաչ շոուն կհայտնվի Շանթի եթերում և կստանա հայկական շունչ։ Դուետ. Նրանք, ովքեր պարում են, նրանք, ովքեր խաղում են, նրանք, ովքեր միշտ բեմում են, նրանք, ովքեր հանրաճանաչ են, այս անգամ հայտնվելու են անսպասելի իրավիճակում։ Մարդիկ, ովքեր երբևէ չեն երգել, դա անելու են այսօր պրոֆեսիոնալ երգիչների հետ։ Դուետ, հայտնի և սիրված դեմքերը նոր երաժշտական ամպլուայի մեջ, շատ շուտով, Շանթի եթերում։ Դուետ, երբ ձգտում ես ներդաշնակության։